2021 թվականի նոյեմբերից սկսվել է կենթանիների համարակալման եւ հաշվառման ծրագրի իրականացման փուլը։ Մինչև մեկնարկը ծրագրի շրջանակներում ծավալուն աշխատանքներ են իրականացվել վերապատրաստելու համար անասնաբուժներին, համաճարակաբաններին, կրթելու նախարարության համապատասխան բաժնի աշխատագիցներին։ Ուսումնասիրելով տարբեր երկրների փորձն այս ոլորտում, ընտրվել է ավստրիական փորձը, որը հաջողվածներից է եւ առավել հնարավոր կիրառելի Հայաստանում։ Ձևավորվել եւ մշակվել է օնլայն համակարգ, որտեղ ներմուծվելու են բոլոր հաշվառված կենթանիները։ Համարակալման ծրագիրը առաջին հերթին նպաստելու է հիվանդությունների դեմ պայքարին, համաճարակային իրավիճակի բարելավմանը, սննդամթերքի անվտանգությանը և արդյունաբերության զարգացմանը։ Տեղի են ունենում բազմաթիվ բռնկումներ, որոնք համաճարակաբանները և անասնաբուժները պետք է այդ բռնկումները կառավարեն։ Իսկ կենթանիները չունեն անձնագրեր, չունեն գտնվելու վայր, այսինքն մենք ունենք անորոշություններ։ Եվ այստեղ շատ կարևոր է, որպեսզի մենք կարողանանք իդենտիֆիկացնել կենթանում, որտեղ է նա գտնվում, տեղաշարժը, որտեղ է տեղաշարժվել, միգուցե իր հասցեն, որտեղ կենթանին պահվում է, մի տեղ է գտնվում, սակայն սեզոնի ժամանակ այն տեղափոխվել է մեկ այլ մարզ արոտավայրեր։ Եվ այս ամենը միայն հնարավորություն կտա իրականացնել կենթանների համարակալման և հաշվառման միջոցով, որովհետև յուրաքանչյուր կենթանի ունենում է մեկ իդենտիկ համար իր ամբողջ կյանքի ընթացքում։ Եթե փակցված համարն ինչ-որ ձևով վնասվի կամ պոկվի, ապա այն կփոխարինվի նույն համարով։ Սա հնարավորություն կտա ապահովելու կենթանական ծագման մթերքի հետագծելիությունը։ Արտաքին շուկաներ դուրս գալու համար դա ևս շատ կարևոր պայման է և պահանջ։ Կառավարության կողմից այժմ իրականացվում են կենթանիների պատվաստման գործընթացներ։ Արման Խոջյանը նշեց, որ ծրագիրը հաջող իրականացնելուց հետո ֆինանսական կառույցների հետ քննարկումներ կլինեն և հնարավորություններ կստեղծվեն ֆերմերների համար էլ ավելի հասանելի ֆինանսական ռեսուրսներ ունենալ։ Մեր գործակցությունը իր դերն ունի սննդի և պարենային անվտանգության, նաև միջազգային ստանդարտների ներկայացման բնագավառում։ Հայաստանը Ավստրիայի հետ սերտ գործակցող 9 երկրներից մեկն է։ Չնայած մեր գործակցությունը սկսվել է Գյումրիի երկրաշարժից հետո, սակայն 2011 թվականից այն ստացել է պաշտոնական բնույթ։ Մեր երկու երկրների միջև ստորագրվել է հատուկ պայմանագիր, որը կգործի մինչև 2024 թվականը։ Ավստրիան շատ գոհ է Հայաստանի հետ տարբեր մակարդակներում գործակցությունից։ Մենք տեսնում ենք Հայաստանի առաջընթացը կենդանիների առողջության պահպանման և անասնաբուժության բնագավառում։ Գործակցության շրջանակներում Հայաստանը բազմապիսի տեխնիկական աջակցություն կստանա ավստրիական զարգացման գործակալությունից։ Նարնե Ղուկասյան, Free News, Ազատ Լուրեր։